Այնտեղ մի պահ էլ պարոն Խաչատրյան ակնարկեցի երկրորդ շարքում նստած բան։ Ես կարծում եմ դուք խոսենք այն մասին, որ երթմնակալության արարողությունը Թուրքիայի նախագահի Հայաստանի Հանրապետության վարչապետի երկրորդ շարքում էր, սա շատ արարողակարգային բան է, բոլոր վարչապետները երկրորդ շարքում են, այնտեղ նույնիսկ նշվեց թվարկել, այսինքն Թուրքիայի նախագահի կողմից նշել բոլոր հյուրերին, չնշել, էլի, ինչ ասեմ, Հունգարիայի վարչապետ Օրբանը պակաս կարևոր մարդ չի, կարծում եմ, նախագահ Էրդողանի համար, և որևէ տարբերություն չկար ոչ նստածներից, ոչ թվարկելիս, այս արարողակարգային բաներ են, որ վստահ չեմ, որ ընդհանրապես, արժին նախընտրության ճաշակի հարցը, դուք երևի մտածում եք արժի, բայց վստահ չեմ, որ կենսունակ են այսպիսի շահարկումները, այսքանը։ Արևելքում սիմվոլներին շատ մեծ ուշադրություն են դարձնում, վստահ եմ, գիտեք, Իսլանդիայում կարող է ոչ մեկ ուշադրություն չդարձներ, բայց այդ հարյուրավոր աթոռների մեջ նստածներ հենց այն աթոռին, որը գտնում Ալիևի թիկունքում, եկեք ընդունենք, որ դա պատահականություն լինել չէր կարող։